Հալելույա։ Գիտեք, մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ շատ է սուտը, աշխարհով մեկ տարածված է ուղղակի։ Մարդկանց բերանից սուտը բխում է ոնց որ աղբերից ջրերը, ոնց որ գետեր այդպես հոսում է սուտը այս աշխարհում։ Դες մի հարց եմ ուզում տալ։ Եթե ձեր կողքին մի մարդ լինի, ու ձեզ ինչ-որ բաներ խոսի, ու հետո դրա հակառակը, իր խոսածածի հակառակը կատարի իր կյանքում, դու որին կհավատաս, իր ասածին թե գործածին։ Գործածին, չէ՞։ Չէ՞ որ գործածը կյանքում կատարված գործողությունները ավելի թանկ են, կարծես թե ավելի արժեքավոր են, քան թե մարդու բերանի խոսքերը։ Այն մարդու մոտ, որ դրանք չեն համապատասխանում, իր գործերն ու խոսքերը չեն համապատասխանում, այդ մարդուն ստախոս են ասում այս աշխարհում։ Համաձայն եք ինձ հետ։ Եկեք մի խոսք կարդանք իրար հետ, գրված է Տիտոսի թղթում։ Դուք գրքեր ունեք, ինչքան լավ կլինի, որ հետևեք խոսքին։ Գիտեք չէ, Աստծո խոսքը սուրը, Աստծո խոսքը ջուրը, Աստծո խոսքը կյանքը, ինչքան բաներ կա, որ գրված է, որ Աստծո խոսքը մեզ համար ինչ արժի։ Դրա համար արժի Աստծո խոսքը միշտ ունենալ մեր ձեռքում։ Մանավանդ, երբ որ գալիս ենք հավաքույթների։ Տիտոսի թղթում Պողոս առաքյալը իր աշակերտին Տիտոսին նամակ է գրում, ու առաջի գլխի վերջի խոսքում գրում է այսպիսի խոսքեր. խոսում է աշխարհի մարդկանց մասին։ Խոստովանում են, թե Աստծուն ճանաչում են եւ իրենց գործերով ուրանում են, իղծ ու աննազանդ լինելով եւ ամեն բարի գործի անպիտան։ Ասում է, որ մարդիկ թե բերանով ասում են, որ իրենք Աստծուն ճանաչում են, բայց իրենց գործերով ուրանում են։ Սա գիտեք ինչքան կարևոր մտքեր է տալիս մեզ։ Աստորեն մարդու բերանի խոսքը այնքան մեծ արժեք չունի, ինչքան իր կյանքում գործած գործողությունները։ Մեզ հաճախ թվում է, թե դա մեր համար է այդպես, բայց մենք Աստծո հետ ապրում ենք հակառակ ձևով, հաճախ իրեն ասում ենք, այո, դու մեր Տերն ես, այսպես, ինչքան բան ենք խոսում Աստծո հետ, որոնք ճիշտ համապատասխանում են իր խոսքին, իր կամքին, բայց հետո մեր գործողությունները ինչ են ցույց տալի, արդյոք դրանք համապատասխանում են իրար։ Պողոս առաքյալը ասում է, որ մարդիկ Աստծուն ուրանում են իրենց գործերով, չի ասում բերանով են ուրանում, ասում իրենց գործերով են ուրանում։ Կարևոր է, որ երբ որ մենք Հիսուսին Տեր ենք դավանում, նաև մեր գործերով ցույց տանք, որ ինքն է մեր Տերը։ Իսկ մենք թույլ ենք տալիս, որ տիրություն անի մեզ, որ ինքը թելադրի մեզ։ Տեր ինչ է նշանակում, որ ինքը պիտի ասին մենք կատարենք, չէ՞։ Թե չէ մենք ասում ենք Տեր, այս բանը արա, ստացվում է, որ ինքն է մեր ծառան, մենք ենք ասում ինչ պիտի անի։ Խոսքեր ու գործեր, սրանք շատ հաճախ իրար չեն համապատասխանում։ Եվ քրիստոնյաները լավ է, որ իրենց կյանքում ուղղեն, միշտ իրենց գործողությունները համապատասխանեն իրենց խոսքերին, իսկ իրենց խոսքերը համապատասխանեն Աստվածաշնչյան խոսքերին։ Այս դեպքում քո կյանքը կատարյալ կլինի։ Երբ որ քո խոսքերը համապատասխանում են Աստվածաշնչյան խոսքերին, քո գործողություններն էլ համապատասխանում են քո խոսքերին։ Ասում ես, որ Աստծուն ճանաչում ես, ուրեմն պիտի ապրես այնպես, ինչպես որ դու իրեն ճանաչում ես։ Հակառակ դեպքում քո խոսքերն ու գործերը չեն համապատասխանում։ Մարդը կարա բերանով ասի, այո, Աստված, չգիտեմ, ես ընդունում եմ, հավատում եմ, գործողություններով ուրանա իրեն։ Ես այսօր չեմ խոսելու անհավատ աշխարհի մասին, այս բոլոր խոսքերը խոսելու եմ հենց մեր քրիստոնյաներիս համար։ Ինչքան բան կա, որ կյանքում մեր գործողությունները խոսում են։ Աստվածաշունչը շատ այդպիսի խոսքեր ունի, բայց ես կխոսեմ 4 բանի մասին, որտեղ Աստվածաշունչը խոսում է, թե մեր գործողությունները, երբ որ մենք ընտրում ենք մեղքը, գործում ենք մեղքը, ինչ ենք ասում դրանով Աստծուն։ Չէ՞ որ մեր գործողությունները խոսում են։ Հետո ինչ որ մեր բերանն է խոսում, մարդիկ մեզ լսում են։ Շատ հաճախ մարդիկ մեզ գնահատում են մեր գործողություններով, ոչ թե մեր բերանի խոսքերով։ Այդպես է թե չէ։ Շատ ժամանակ Աստված էլ մեզ գնահատում է մեր գործողություններով, ոչ թե մեր բերանի խոսքերով։ Այսինքն մեր կյանքն է գնահատում, ոչ թե մեր անձերը։ Ուրեմն 4 բան, որոնք Աստվածաշունչը խոսում է, որ մեր գործողությունները խոսում են։ Ինչ են խոսում։ Առաջինը գրված է Եզեկիել 8-րդ գլխում։ Եթե գրքեր ունեք, բաց արեք ինձ հետ։ 6-րդ խոսքում սա Աստծո եւ Եզեկիելի զրույցն է գրված։ Աստված խոսում է Եզեկիելին, ասում է գնա մտիր տաճար ու տես, թե իմ ժողովուրդը ինչով են զբաղված։ Ուղարկում է տաճար, հետո ասում է մի հատ պատը ծակիր ու թաքուն կարծես թե նայիր, թե պատի մյուս կողմում ինչ է կատարվում։ Եզեկիելը անում է այս բոլոր գործողությունները ու տեսնում է շատ մեղքեր։ Այն աստիճան, որ գրված է տաճարի պատերի վրա մինչև պիղծ կենդանիներ էր նկարված, որոնց երկրպագումը պաշտում էր իր ժողովուրդը, Աստծո ժողովուրդը։ Նրանք, ովքեր ասում էին, որ իսկապես ճանաչում են Աստծուն։ Գիտեք, երբեք Աստվածաշնչյան ոչ մի բացասական անձնավորության հանկարծ քննադատող աչքերով չնայեք, որովհետև եթե անկեղծ նայենք մենք մեր կյանքին, շատ բաներ նրանց բացասական բաներից կտեսնենք մեր մեջ։ Ավելի լավ այդ բացասական բաները կարդալով ու ճանաչելով մենք մեր անձերը քննենք։ Դա համար ես չեմ կարդում նրա համար, որ այն ժամանակվա Իսրայելին մենք նայենք վերևից, դուք չգիտեմ ով, մենք սուրբեր։ Այսպես չի, մենք մեր կյանքը նայենք, քննում ենք մեր կյանքը։ Տեսեք ինչպես է գրված 6-րդ խոսքում։ Եզեկիել ասում է, որ Աստված իրեն ասաց. այն ժամանակ ինձ ասաց, որդի մարդը, տեսնում ես սրանց արած այն մեծ պղծությունները, որոնք Իսրայելի տունը այստեղ անում է, որպեսզի ես իմ սրբարանիցս հեռանամ, բայց նորից դարձիր, ավելի մեծ պղծություններ պիտի տեսնես։
Եթե ուրիշ ձևով ուրիշ մարդ խոսեր, կամ սատանան խոսեր, կամ ես բացատրեի, գուցե ուրիշ ձև հասկանայիք, գուցե իմ ասածն էլ ասեիք, այդքան լավ չի բացատրում։ Բայց Աստված ինքն է ասում, ասում այդ մեղքերը գործում են, որպեսզի ես հեռանամ իմ սրբարանից։ Այսինքն այդ մեղքերը գործելով մարդիկ Աստծուն ասում էին հեռացիր, մենք քեզ չենք ուզում։ Առաջին բանը, որ ուզում էի ասել, սա էր, որ երբ որ քրիստոնյան իր կյանքում մեղք է ընդունում, կամովին հասկանալով գիտակցաբար ընտրում է մեղքը, ինքը Աստծուն ասում է հեռացի իմ կյանքից, դուրս արի իմ կյանքից։ Չէ՞ որ այսօր Աստծո տաճարը դու ես, ես եմ, մենք ենք իրար հետ։ Ու մենք իրար հետ մեր կյանքում ինչ ենք գործում, ու մեր գործողությունները ինչ են խոսում Աստծուն։ Մի քիչ վերև եթե կարդան գրված է նախանձի կուռքեր դրված։ Գիտեք, մարդու սիրտը դա մի տաճար է, որի մեջ եկել ու բնակվել է Սուրբ Հոգին։ Դու իսկապես ինչ կուռքեր ունես քո մեջ, ինչ մտածմունքներ ունես քո մեջ, մի պահ նայիր։ Գիտեք, որ նա նախանձի կուռքը ընդհանրապես կուռք հասկացողություն է, որ բոքում է կարծես Աստծո նախանձը։ Դա մի ուրիշ բառով ասած, մեր բառերով ասած, դա խանդն է։ Երբ է խանդ առաջանում, գիտեք, երբ որ այն անձնավորությունը, որ քեզ է պատկանում, փորձում է ինքը իրեն տալ մի ուրիշի։ Այս դեպքում կա խանդը, որ բոկվում է։ Այդպես է թե չէ։ Այս աշխարհն է այդպեսին։ Աստված գրված է խանդոտ Աստված է։ Երբ որ ինքը տեսնում է, որ մենք իրեն պատկանելով փորձում ենք մեր անձը տալ մի ուրիշ բանի, իր մեջ խանդ է բորբոքվում։ Իսկ խանդը վերում է վրիժարության, դա կարդակ մի ուրիշ խոսքում։ Դեսը գրված է, այն ժամանակ ինձ ասաց, որդի մարդա, տեսնում ես սրանց արածը, այն մեծ պղծությունները, որոնք Իսրայելի տունը այստեղ գործում է, որպեսզի ես իմ սրբարանից հեռանամ։ Երբ որ քրիստոնյան ասում է, այո, ես ուզում եմ այս մեղքը գործել, ու գնում է մի հատ էլ մեղք է գործում, այդ մեղքը գործում է, ինքը Աստծուն ասում է հեռացիր իմ կյանքից։ Սա բերանով չի ասում, սա գործողություններով է ասում։ Այն գործողությունները, որոնք Տիտոսի թղթում գրված էր, որ ուրանում են Աստծուն, իրականում երբ որ մարդը ընտրում է մեղքը Աստծուն ասում է հեռացիր իմ կյանքից։ Սրա հետևանքը ինչ է լինելու, գիտեք։ Աստված իսկապես թույլատնելու է իր ներկայությունը այս մարդու կյանքում։ Իսկ եթե թույլացավ, եթե հեռացավ Աստծո ներկայությունը մարդու կյանքից, ինչով պիտի լցվի նրա կյանքը։ Չէ՞ որ սատանայի ներկայությունով։ Գիտեք, սատանան գրված է մռնչող առյուծի պես շրջումով, փնտրում թե ում պիտի կուլ տա։ Միայն թույլ տվեք ու կուլ կտա։ Միայն համաձայնվեք ու կուլ կտա։ Համաձայնվել այնպես չի, գիտեք, որ մեկը կանգնի ասի սատանա, ես քեզ եմ ընտրում, խնդրում եմ արի իմ կյանքի մեջ, այսպես չի։ Համաձայնվել ենա, որ դու համաձայնում ես մեղք գործել։ Այսօր քրիստոնյաները շատ թեթև են նայում մեղքին։ Ասում են դե մի հատ սուտ էր, էլի, չեմ կարող ես մի սուտն էլ բաց թողնեմ։ Ու ամեն կարողությունը ունես։ Այսօր ոչ մի պատճառ չկա, որ մարդը ասի չեմ կարողանում։ Միայն մի պատճառ կա դրա համար, երբ որ մարդը քրիստոնյա չի, ինքը Աստծո հետ չի, Աստծուն չի ճանաչում։ Աստծուն ուրացած է կամել։ Ուրիշ ոչ մի պատճառ չկա։ Եթե դու քրիստոնյա ես, դու ընդունել ես Հիսուսին որպես քեզ Տեր, դու չես կարող մեղք գործել համարել անհնարին։ Սա քեզ համար հնարավոր բան է, դու կարող ես մեղք չգործել, դու կարող ես գիտակցաբար մեղքը չընտրել։ Իմ խոսքը սրա մասին է։ Ուրեմն ես հիշում եմ մի դեպք, ինչև ես դեպքը պատմում, որ տեսնեք սատանան ինչքան պատրաստ է հայտնվելու ցանկացած մեկի կյանքի մեջ։ Փչացնելու այդ կյանքը, ոչնչացնելու այն ինչ որ Աստվածային է։ Հիշում եմ մեկը աղոթել էր այդպես, ձանձրացած էր եղել, ինչ որ բանից ուսահատված էր եղել, Աստծո դեմ բողոք ուներ իր սրտում, աղոթել էր, ասել էր սատանա քեզ եմ ուզում։ Բառերը դուրս եկածին պես ինքն էր պատմում, ասում է հայտնվեց իմ առաջ։ Ասում է սարսափեցի, դողացի, ասում է վախի ու սարսափի զգացումն եկավ իմ վրա։ Ասում է մերժեցի դրան ու ասացի երբեք, ով է սատանան, երբեք ես դրա կողմը չեմ նայի։ Գիտեք ինչ, մենք դժոխքին, սատանային, այդ դժբախտություններին նայում ենք որպես շատ փոքր, շատ հեռու, մեզ հետ չի պատահի։ Այսպես մարդը սիրում է միշտ վատ մտքերը իրանից հեռացնել, բայց նայիր քո գործողություններին դրանք հետևանք են թողնելու։ Եթե դու փորձես իսկապես քո գործերով դավանել սատանային, այսինքն մեղք գործել, դու Աստծուն ասում ես հեռացիր իմ կյանքից ու սատանային ասում ես արի իմ կյանքի մեջ։ Ու նա առիթը բաց չի թողնելու։ Անպայման կգա ու Աստված էլ չի պաշտպանի, գիտեք, որովհետև դուք իրան ասում եք հեռացիր։ Մի ուրիշ խոսք, որը ցույց է տալիս թե մեր գործողությունները ինչ կարող են ասել։ Դա գրված է Ամբակում մարգարեությունում։ Կարդացել եք Ամբակում մարգարեությունը։ Ամբակում մարգարեության առաջի գլխի 13-րդ խոսքում։ Այստեղ արդեն Ամբակումն է խոսում Աստծո հետ։ Խոսում է իր ճանաչողությունից, ինչպիսին ինքը ճանաչել է Աստծուն, այդպիսի խոսքեր է ասում։ Ասում է դու, որի աչքերը չարություն տեսնելուց մաքուր են, ու անիրավության նայելու անկարող են։ Ես քանի վրա կանգ եմ առնում։ Այն ժամանակ Իսրայելը գտնվում էր ինչ-որ մի պահ լուրջ դժվարությունների մեջ։ Ու հետո Ամբակումը կարծես բողոք ասեր, ասում է, բա ինչի՞ էս ամբարիշները այսքան մեղք են գործում ու իրենք անպատիժ են մնում, այսպեսի մի խոսք էր ասում։ Բայց սրա մասին չեմ ասում։ Տեսեք ինչպիսին էր ինքը ճանաչում Աստծուն։ Ասում է դու, որի աչքերը չարություն տեսնելուց մաքուր են, ու անիրավությանը նայելու անկարող են։ Այսինքն Աստված անկարող է նայել մեղքին։
Մենք հաճախ կարող ենք մտածենք ինչու, բայց սա իրականություն է, իսկապես Աստված անկարող է նայել մեղքին, գիտեք ինչու։ Ինքը զզվում է մեղքից։ Օրինակի համար մի այսպիսի բան ասեմ, երբևէ տեսել եք մի մարդ, որ նստի ձեր հետ խոսի ու մատանված քթի մեջ լինի։ Հենց սկզբում տանում եք, մի քիչ դիմանում եք, հետո մի քիչ էլ, հետո մեկ էլ կարող է նամյոկներով ասեք, գիտես, մի արա, էլի այդքան էլ հաճելի չի։ Մանավանդ որ ինչ-որ բաներ կհանի կգսի ինչ-որ տեղ։ Շարժեցի ձեր զզվանքը, հենց դա էլ ուզում էի։ Իմացիր, որ Աստծո առջև մեղք գործելը դրանից ավելի զզվելի Աստծո համար։ Ինչպես քեզ համար տհաճ կլինի նայել այդպիսի մի դեպքի, այդպիսի մի երևույթի, այդքան Աստծո համար զզվելի է նայել մեղքին։ Ուղղակի զզվելի է, գիտեք, Աստված ներքին ապրումներ ունի, ինքը զգացմունքներ ունի, ինքը անձ է, ու իր մեջ առաջանում է այդ նույն զզվանքը։ Կարդացեք Առակաց 6-րդ գլխում, ուզում եք իրար հետ կարդանք։ Եթե գրքերն եք բաց արեք, Առակաց 6-րդ գլուխը 16-րդ խոսքից կարդանք։ Գիտեք ինչ է գրված այդտեղ։ Տերը այս 6 բաներից զզվում է, եւ նրա հոգու առջև 7 բան պիղծ են։ Աստվածաշունչն է ասում, որ Աստված զզվում է։ Ամբարտավան աչքեր, ստախոս լեզու, անմեղ արյուն թափող ձեռքեր, չար խորհուրդներ հնարող սիրտ, չարություն անելու համար շուտ վազող ոտքեր, սոտություն խոսող անիրավ վկա, եղբայրների մեջ կռիվներ ցանող մարդ։ Ասում այս սրանցից Աստված զզվում է։ Բայց դա մենակ այսքանը չի։ Եթե քննեք կտեսնեք ինչքան մանր, ինչքան նոր բաներ կան սրանց մեջ։ Սրանք բոլորը կարելի է հատ-հատ կարդալ ու նայել։ Գրված ամբարտավան աչքեր։ Հաճախ դուք հետևել եք, թե ինչպես եք նայում մարդկանց։ Մտածում եք դե նայված կա, ինչ կա դրա մեջ։ Բայց ամբարտավան աչքեր, այսինքն հպարտ, բարձրից նայող աչքեր։ Գրված Աստված զզվում է դրանցից։ Կարծում եք թե հեշտ բան է Աստծո համար լինել այն մարդկանց հետ, ում արարքները իր մեջ զզվանք են առաջացնում։ Ինչքան ձեզ համար հեշտ կլիներ լինել այդպիսի մարդու կողքին, որի արարքները ձեր մեջ զզվանք են առաջացնում։ Բայց Աստված տեսնում է դրանք, ու իր մեջ էլ նույն զգացումները առաջանում են։ Աստծո համար գիտեք ինչքան ծանր է, ինչքան ցավոց է։ Մեկ-մեկ մտածում ենք դե Աստված է, էլի, չգիտեմ, հեռու միտեղ, մեծ, ինքը ամեն բան ներող, այո, իսկապես ինքը ամեն բան ներող է, բայց նաև զզվող է, հատկությունը գրված է։ Ու ինքը տառապանք է ապրում իր մեջ։ Մանավանդ երբ որ այդ զզվանքը առաջացնում է իրեն շատ հարազատ անձը։ Գիտեք մենք ինչքան հարազատ ենք, մենք Աստծո որդիներ ենք։ Ինչպես կնայի մեկը իր երեխայի զզվելի բաների հետ խաղալուն։ Ինչու երբ որ փողոցում գնում է մեկը իր երեխայի ձեռքից բռնած, երեխան փորձում է գետնից մի բան վերցնի դնի բերանը, խփում է ձեռքին, բարկանում է վրան, ասում է՝ «Մի արա, կեղտոտ է, այդպես մի արա»։ Բա ինչու մենք հաճախ այդ կեղտոտ բաներից այս աշխարհի վերցնենք ու դնենք մեր բերան ու Աստված պիտի նայի մեզ, հաճախ ինքն էլ կարող խփի մեր ձեռքին։ Ոչ միայն մեր ձեռքին, մի քիչ ավելի խիստ ձևով, որովհետև ինքը հայր է, ինքը սիրում է ու ինքը զզվում է այդպիսի բաներից ու չի ուզում։ Հաճախ երբ որ մարդը ընտրում է մեղքի կողմը, ինքը Աստծուն կարծես թե ասի՝ «Մի նայիր ինձ»։ Երկրորդը սա է, որ Աստծուն կարծես թե մարդը ասում է՝ «Մի նայիր ինձ», որովհետև ես զզվելի բան եմ անում։ Դու ուզում ես Աստծուն ասես՝ «Մի նայիր ինձ», ուրեմն թող մեղքը, ուրեմն զզվիր դրանից, ինչպես Աստված է զզվում մեղքից։ Միտեղ Աստված խոսեց իր Մարգարեի հետ, Երեմիայի հետ։ Ու ասաց Երեմիան ապրել է շատ ծանր ժամանակաշրջանում, Իսրայելի ամենածանր ժամանակաշրջանում։ Իսրայելի վերջնական կործանումը մեղքի պատճառով եկավ Երեմիայի մարգարեության ծառայության շրջանում։ Գիտեք ինչու, որովհետև արդեն մեղքը այնքան էր շատացել Իսրայելում, որ էլ ոչ մի ելք չկար, պետք էր ուղղակի կործանել այդ սերունդը, մի նոր սերունդ առաջացնել։ Իսրայելի նոր սերունդ, Աստծո ժողովրդի նոր սերունդ։ Ու մենք նայում ենք հաճախ ասում ենք Երեմիան լացող մարգարե էր, իր լրիվ մարգարեությունները լցված են ողբով, լացող մեղքերի համար։ Բայց դա Երեմիայի բնավորությունը չէր։ Դա Աստծո սրտի լացն էր, որ բխում էր Երեմիայի միջոցով։ Կարդացեք 13-րդ գլխի 17-րդ խոսքը։ Գիտեք ինչ է գրված, Աստված Երեմիային ասում է՝ «Իմ սիրտս, իմ հոգիս, այս ծածուկ տեղերում լաց է լինում այս մարդկանց հպարտությունների համար, որովհետև այս մարդիկը պարտ են ասում, իմ հոգիս, թաքուն տեղեր լաց է լինում»։ Այսինքն մարդիկ չեն տեսնում, թե Աստված ինչ ապրումներ է ունենում իր մեջ, երբ որ նայում է մեր մեղքերին, բայց նա իսկապես ունենում է դա։ Դրա համար միշտ ասել եմ ու էլի կասեմ, Աստծուն ճանաչող մարդը նա չի, որ բերանով գիտի, թե Աստված ամենակարող, Աստված սեր, Աստված քաղցր, Աստված չգիտեմ էլ ինչ, այլ նա է, որ հասկանում է, թե Աստված ինչ է ապրում իր մեջ այդ պահին։ Դու քո կյանքի բոլոր դեպքերի մեջ հասկանում ես, թե Աստված ինչ է ապրում քեզ նայելով։ Ուրեմն դու ճիշտ քրիստոնյա ես, դու իսկապես Աստծո հետ հաղորդակցություն ունեցող մարդ ես։ Ու երբեք չմտածես, որ Աստված կարող է նայի մեղքին ու դրանից հաճույք ապրի, ինքը միայն զզվում է մեղքից։ Ու երբ որ դու ընտրում ես մեղքը, դու Աստծուն ասում ես՝ «Մի նայիր ինձ, աչքերդ փակիր», որ ինքը աչքերը փակեց, ով է նայելու։ Սարսափելի բան է։ Լավ, մի ուրիշ հատված, որ նորից խոսում է, թե մարդու գործողությունները ինչ են ասում։ Սա արդեն նոր կտակարանից։ Բացառեք ինձ հետ Հռոմեացիների թուղթը։ Պողոս առաքյալը մի լուրջ վարդապետական խոսք է գրում Հռոմեացիներին,
Որ մեջտեղում մի փոքրիկ էսպիսի արտահայտություն անում, ես պիտի կարդամ միայն այդ արտահայտությունը։ 6-րդ գլխի 16-րդ խոսքը։ Ասում է, չգիտեք, հարցով է դիմում հռոմեացիներին։ Ասում է, չգիտեք, ում որ ձեր անձերը ծառան ծայեք հնազանդվելու, ծառայեք նրան, ում որ հնազանդվում է։ Թե մեղքի, որ մահվան է տանում, եւ թե հնազանդվելու, որ արդարության։ Հասկանալի եղավ, ուզում եք ուղղակի իմ խոսքերով ասեմ։ Ասում է, ում որ քո անձը տալիս ես հնազանդվելու, դու նրա ծառան ես դառնում։ Երբ որ դու քո անձը տալիս ես ինչ-որ մարդու, ասում ես, ասա անեմ, դու դառնում ես այդ մարդու ծառան։ Երբ որ դու քո անձը տալիս ես Աստծուն, ասում ես, ինչ ես ուզում, ասա անեմ, դու դառնում ես Աստծո ծառան։ Երբ որ դու քո անձը պահում ես քեզ, ասում ես, ես ոչ մեկինը չեմ, ես մենակ իմն եմ, դու քո ծառան ես դառնում։ Ու հաճախ քո քմահաճույքների, քո զգացմունքների ծառան ես դառնում։ Երբ որ մարդը մեղք է գործում, Պողոս առաքյալը ասում է ինքը դառնում է մեղքի ծառա։ Ուզում եք մի անգամ էլ կարդամ։ Չգիտեք, թե ում որ ձեր անձերը ընծայեք հնազանդվելու, ծառայեք նրան, ում որ հնազանդվում եք։ Ծառայեք նրան, ում որ հնազանդվում եք։ Թե մեղքին, որ մահվան է տանում, եւ թե հնազանդվելուն, այսինքն Աստծուն հնազանդվելուն, որ արդարության է տանում։ Այսինքն երբ որ մարդը իր անձը տալիս է մեղք գործելուն, ինքը դառնում է մեղքի ծառա։ Իրականում մեղքի ծառա հասկացողությունը շատ թեթև է, ինքը սատանայի ծառան է դառնում, որովհետեւ սատանայի բոլոր գործողությունները մեղք են։ Կարդացել եք սատանայի համար գրված ասացության հայր։ Գիտեք ինչու։ Ինքը հորինեց ստությունը, ինքը ծնեց ստությունը, ինքը մարդկանց մեջ փոխանցեց ստությունը, ինքը հայրն է ստության, ոչ միայն ստության հայրն է, ինքը ստություն գործողն է։ Ինքը շատ ուրախանում է, երբ որ մարդիկ սուտ են խոսում, մանավանդ քրիստոնյաները երբ որ սուտ են խոսում։ Ինքը դրանից ուրախանում է, ինքը իրեն լավ ազգում, ասում, ահա իմ ծառաս է։ Ես այդ ձևի դեպքեր գիտեմ, երբ որ մարդը 30-30 հանդիպել է սատանայի հետ, սատանան ասել է դու իմ ծառան ես։ Պարզ խոսել ասել է դու իմ ծառան ես։ Գիտեք ինչ ահավոր բան է սա։ Երբ որ մարդը դուրս է գալիս կարծես թե զինվոր պատերազմելու սատանայի դեմ, մեկ էլ բարձում է ինչպես կպատերազմի իր տիրոջ դեմ, որովհետև ինքը այս կյանքում մեղք է ընտրել, մեղքերով է ապրում։ Այսինքն երբ որ դու քո անձը տալիս ես մեղք գործելու, դու հայտարարում ես, որ ես մեղքի ծառա եմ, կամ ես սատանայի ծառան եմ։ Ինչ բայր քո կյանքը Աստծո մեջ ու մերժած բայր մեղքը։ Իսկանում գործերն են ցույց տալիս, թե դու ում ծառան ես։ Մարդիկ կանգնում են, ասում են դու ես մեր Տերը Հիսուս, վերանով են ասում, բայց հետո գնում մեղք են գործում, ու իրենց գործողությունով ասում են չէ, մեղքն է իմ Տերը։ Դու սրանով քննիր քեզ։ Մի ուրիշ բան էլ ասեմ։ Տեսեք մարդիկ այսօր ամենաշատը ծառայում են մի քանի բաների։ Դրանցից մեծը շատ կարևորը դա փողն է։ Մարդիկ ուղղակի ծառայում են փողին։ Իրենք պատրաստ են փողի համար ամեն ինչ անելու։ Եթե փողը իրենց ասի սպանիր, ես ինչին ու ինձ կունենաս, իրենք կգնան ու կսպանեն այդ ինչին այդ փողը ունենալու համար։ Մարդիկ շատ ծառայում են իրենց պատվին, սա երկրորդ մեծ զորավոր մի բան է։ Մարդիկ ծառայում են իրենց պատվին։ Պատիվը ասում է մի հատ սուտ խոսա, որ պատիվը չանարգվի, որ ես չընկնեմ, պատիվն է ասում։ Ու մարդը անմիջապես սուտը խոսում է, որ իր պատիվը բարձր մնա։ Գիտեք, այդ խոսքը այնպեսի խոսք չի, որ ինքը ասում է դուք այս ականջով լսում եք։ Այդ ձայնը հնչում է քո սրտի մեջ։ Քիչ է եղել, որ դու կանգնել ես այնպեսի տեղ, որ քո պատիվը կարող է անարգվել, մեկ էլ պատիվը խոսում է ու դու սուտ ես խոսում ու դուրս գալիս պատվավոր ձևով այդտեղից։ Գիտես ինչու։ Պատիվը թելադրեց քո մեջ, ասեց խոսա սուտը, բայց միշտ մեղքի ձայնի կողքին դու գիտես մի ձայն, որ ասում է քեզ պատիվը տուրացի, որ ասում է քեզ որ հարստությունը ուրացիր, որովհետև դրանք քեզ տանելու են կործանման, որովհետև դրանք չեն քո Տերը, այլ Հիսուսն է քո Տերը։ Միշտ հնչում է այս ձայնը քո կողքին։ Այսպիսի պահերի դու կկանգնես ընտրության առջև ու կմտածես, որը սա թե սա, Աստծունը թե սատանայինը։ Կամ մի ուրիշ բան, որ շատ է բորբոքում, մարդկանց ծառայ է դարձնում, դա մարդկանց սեփական ցանկություններն են։ Այս մարմնի կրքերն են, որոնք ուղղակի ստրկացնում են մարդուն։ Ստիպում են, որ ամեն տեսակ մեղք գործի մարդը։ Գիտեք ինչու։ Հաճախ այնքան ուժեղ են դրանք լինում, որ մարդը մտածում է վերջ։ Ես կգժվեմ, բայց պիտի անեմ, չգիտեմ։ Ու այս ժամանակ մարդուն կարող է նույնիսկ թվա, որ ինքը հեչ էլ մեղք չի գործում, որովհետև իրեն հաճելի են այդ բաները գործելը։ Գիտեք, զգացմունքով չի մեղքը, զգալով չի մեղքը։ Գիտակցորեն է, դու գիտես, որ դա մեղք է, հրաժարվիր դրանից։ Ում ծառան ես, քո պատվի, փողի ու հարստության, քո մարմնի ցանկությունների, ում ծառան ես։ Այս մարմնի ցանկությունները ինքան իշխող են հաճախ, որ կարող է ուտելու ցանկությունը մարդուն ստիպի ինչ-որ գործողություն կատարել։ Գիտես, երբ որ մեկից մի բան խնդրես ու քեզ չի տա ուտելու, կասես այդ մի կտոր հացը բեր կիսենք իրար հետ։ Մի հատ էլ ես կծեմ, ինքը կասի չէ։ Մեկ էլ քո մեջ այդ ուտելու ցանկությունը քեզ կասի մի հատ իրանից հեռու մնա, ինքը լավ մարդ չի։ Ինքը քո հետ չկիսվեց։ Կասի դա, բայց դու ներքուստ կլսես նաև մի ուրիշ ձայն, որը կասի, որ ուրացիր այդ ուտելու ցանկությունը, ուրացիր այդ մարմինը։ Սա Աստվածաշնչյան խոսքն է։ Ես հիշում եմ մեկ այդ խոսում էինք, ասում է Հիսուսն ասել է, որ պատիվը բարձր պահի։
Ասացի խիստ սխալվում ես, որովհետև Հիսուսն ասել այդ պատիվը ուժացի, պատիվը պիտի մեռնի խաչի վրա։ Հանուն պատվի մենք գործ պիտի չկատարենք, մենք մեր պատվի ծառաները չենք, մեր մարմնի ցանկությունների ծառաները չենք, մենք մեզ տվել ենք Հիսուսին ծառա լինելու։ Դուք համաձայն եք դրա հետ։ Ուզում ես Հիսուսի ծառան լինել քո գործողություններով ապացուցիչ, որ դու Հիսուսի ծառան ես։ Երբ որ դու կուզենաս գալ հավաքույթի, ինչը քեզ յետ կպահի դրանից։ Երբ որ դու կուզենաս գիրքը բացել ու կարդալ Աստվածաշունչը, ինչն է որ քեզ յետ ապահելու դրանից։ Մի պահ քննիր, դու որին ես հնազանդվում։ Եթե իսկապես կհնազանդվես նրան, ինչը որ քեզ կթելադրի, որ Աստվածաշունչ կարդալ պետք չի, դրա փոխարեն նայիր սերիալ, ուրեմն դա կլինի քո տերը։ Ուրեմն դու ծառայում ես դրան։ Լսում եք։ Չի եղել որ հեռուստացույցի առջև նստած լինես, եկել ներքուստ մի ձայն ասի քեզ։ Ասես ժամերը կարելի է կարդալ, չէ՞։ Այս ժամերին կարելի է կաղոթել, չէ՞։ Որովհետև վաղը եթե մեկը հարցնի երեք կարդացել ես թե չէ, ասես ժամանակ չունեի երեք։ Չէ՞ որ դու ժամանակը տվել ես մի ուրիշ բանի։ Ում ծառան ես ասել դու։ Ո՞վ է քեզ թելադրում։ Հիսուսին դու ընդունել ես որպես քո կյանքի տեր, քո կյանքի փրկիչ, ուրեմն գործողություններով դավանիր, ոչ թե խոսքերով։ Հալելույա Հիսուսին։ Չորրորդ խոսքը, որտեղ մարդը իր գործողություններով ինչ որ բան է ասում, հոգևոր աշխարհին, գրված է Եբրայեցիների 10-րդ գլխում։ Բացեք ինձ այդ Եբրայեցիների թուղթը։ Այս թուղթը մի շատ ճոխ թուղթ է, որ գրվել է հատուկ նրա համար, որպեսզի ցույց տրվի նոր կտակարանի նոր ուխտի առավելությունների հինի նկատմամբ։ Մոտ 20 անգամ կկարդաք առավել խոսքը, առավել, ավելի լավ, ավելի զորավոր, ավելի լավ, անընդհատ կկարդաք, մոտ 20 անգամ այս խղճի մեջ։ Անընդհատ ցույց է տալիս որքան առավել է Հիսուսի զոհը 5 կտակարանային զոհերից, Հիսուսի արյունը 5 կտակարանային արյուններից, կենդանիների արյունից։ Անընդհատ կարդաք նոր կտակարանային պաշտամունքը 5 կտակարանային պաշտամունքից, նոր կտակարանային խոստումները որքան առավել են 5 կտակարանային խոստումներից, առավել են, բայց մի առավել բան էլ կա, գիտեք որն է, պատասխանատվությունն ու պատիժը։ Երբ որ այս առավել խոստումները, առավել ուխտի մեջ մարդը ուրանում է դրանք իր գործողություններով, ինքը հեսա կկարդամ թե ինչ ասում Աստծուն դրանով։ Պիտի կարդամ 10-րդ գլխի 29-րդ խոսքը։ Գրված է որ չափ սաստիկ պատժի արժանի պիտի համարվի կարծում եք նա, որ Աստծո որդին ոտքի տակ առավ, ուխտի արյունը անմաքուր համարեց, որով ինքը սրբվեց, եւ շնորհքի հոգին նախատեց։ Մի անգամ էլ որ չափ սաստիկ պատժի արժանի պիտի համարվի կարծում եք նա, որ Աստծո որդին ոտքի տակ առավ, ուխտի արյունը անմաքուր համարեց։ Սրանից մի քիչ վերև դուք կարդաք, երբ որ մարդը գիտակցաբար ընտրում է մեղք գործելը, ասում է որ չափ ավելի սաստիկ պատժի արժանի պիտի համարվի այս մարդը։ Ու այստեղ մի քանի բան է գրված, ասես բոլորը միասին կասեն։ Երբ որ մարդը գիտակցաբար ընտրում է մեղք գործելը, այս խոսքը ասում է, որ ինքը հայտարարում է, որ ես Աստծո որդուն ոտքի տակ եմ առնում, ուխտի արյունը անմաքուր եմ համարում, որ ես շնորհքի հոգին եմ նախատում, ու Աստծուն ինքը իր գործողությունով ասում է պատժիր ինձ, որովհետև ես քո որդուն ոտքի տակ եմ առնում։ Գիտեք, սա մեղք գործելու հետևանքն է։ Երբ որ մարդը իր սեփական կամքով ընտրում է մեղք գործելը, ինքը հայտարարում է դա հոգևոր աշխարհում։ Ասում է արա այս բաները իմ կյանքում, Աստծուն ասում է պատժիր ինձ, որովհետև ես քո որդուն ոտքի տակ եմ առնում։ Եվ գրված է որ չափ ավելի սաստիկ պատժի արժանի պիտի համարվի այս մարդը։ Սրանից առաջ խոսում էր որ Մովսեսի օրենքը խախտողը ինքը պիտի պատժվեր, բայց այստեղ խոսում է որ նոր կտակարանում Աստծո խոսքը խախտողը, այսինքն մեղք ընտրողը, որ չափ ավելի սաստիկ պատժի արժանի պիտի համարվի։ Սա առավելագույնն է ինչը որ կարող էր ասել։ Կարծես թե մարդը մեղք ընտրելով Աստծուն ասում է ինձ ուղարկի դժոխք, կարճ ասած սա է։ Երբ որ մարդը գիտակցաբար ընտրում է մեղքը, ես խոսեցի 4 բաների մասին, որտեղ մարդը մեղք գործելով Աստծուն հայտարարում է։ Մի դեպքում ասում է հեռացիր իմ կյանքից, մյուս դեպքում ասում է ինձ մի նայիր, մյուս դեպքում հայտարարում է որ ես սատանայի ծառա եմ, այն մյուս դեպքում ասում է պատժիր ինձ, որովհետև ես մեղք եմ ուզում գործել, որովհետև ես քո որդուն ոտքի տակ տրորեցի, կարծես անարգեցի, որդու արյունը անմաքուր համարեցի ու շնորհքի հոգին նախատեցի, դրա համար ինձ պատժիր։ Սա 4-րդն էր։ Բայց այսքանով չեմ ուզում վերջացնել, որովհետև Աստված մեզ ելք է տվել դրանից։ Եթե այսօր դու տեսար, որ իսկապես քո կյանքում որոշ տեղերում դու ընտրել ես մեղք գործելը, ու դրանով դու տեսար ինչեր ես հայտարարել Աստծուն, ուրեմն բաց արա առաջի Հովհաննես թուղթը եւ առաջի գլխում 9-րդ խոսքը կարդա ինձ հետ։ Եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ ու արդար է մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ բոլոր անիրավությունից սրբելու։ Սա Աստծո մեծագույն խոստումներից մեկն է, որ եթե խոստովանես քո մեղքերը, ինքը պատրաստ է ներելու քեզ, հավատարիմ է, որ անպայման կների քեզ, ու քեզ կսրբի ամեն տեսական իրավությունից։ Բայց միայն այն չի, որ դու բերանով պիտի խոստովանես, չէ՞ որ գործողությունները ավելի մեծ արժեք ունեն։ Չէ՞ որ սկզբում այդպես խոսեցինք իրար հետ, որ գործողությունները ավելի մեծ արժեք ունեն։
Քո գործողություններով պիտի ցույց տաս, որ դու իսկապես մերժել ես մեղքը, դարձել ես Աստծուն։ Ու այս դեպքում իսկապես Աստծո օրհնությունները կգան քո կյանքում ու իսկապես քո մեղքերը ներված կլինեն։ Մի ուրիշ խոսք եմ ուզում կարդալ դրա համար, որպեսզի հաստատ իմանաք, որ պետք է որ դարձ տեղի ունենա, մարդը շրջվի դեպի Աստված, իր գործողությունները փոխի, որպեսզի նոր իր կյանքում գա Աստծո ներումը։ Լսեք, Եփեսացիների 4 գլխում 25-ից 28 խոսքերը պիտի կարդամ։ Ես ընտրել եմ առավելագույն նեղ հատված, որպեսզի կարողանամ ավելի շատ խոսել ձեր հետ, ավելի լավ բացատրել, բայց դուք կարող եք ավելի մեծ հատված ընտրել ու կարդալ։ 4 գլխի 25-րդ խոսքից. Ոստի ստությունը մի կողմ գցելով ճշմարտություն խոսեցեք։ Սուտ խոսելու փոխարեն ճշմարտություն խոսեք։ Ամեն մեկը իր ընկերի հետ, որովհետև մենք իրար անդամներ ենք։ Եթե բարկանաք, մեղք մի գործեք, արևը ձեր բարկության վրա մայր չմտնի, սատանային տեղ մի տվեք, որովհետև այն բոլոր գործողությունները, որոնք կատարում է մարդը մեղք գործելով, ինքը սատանային տեղ է տալիս, հրավիրում է իր կյանքի մեջ։ Նա որ գողություն է անում, ել թող չգողանա, այլ մանավանդ լավ գործի պարապի, իր ձեռքերով աշխատի, որպեսզի կարող լինի կարոտ եղողին տալ։ Սա Աստծո պատգամն է մեզ, Աստծո խորհուրդն է մեզ, ասում նա որ մեղք էր գործում, թող էլ մեղք չգործի, ու երբեք էլ սատանային տեղ չտա։ Թող սրանից հետո ճիշտ գործողություններ կատարի, ու դրանով Աստծուն ձգի դեպի իրեն։ Այսինքն քո դավանանքը, որ դու Աստծո ծառան ես, այն որ դու մերժել ես մեղքը, քո խոստովանությունը, որ դու զղջացել ես մեղքի համար, թող չլինի միայն բառերով, թող լինի քո գործողություններով։ Ինչ օգուտ ունի, երբ որ դու կգաս եկեղեցի, կկանգնես Աստծո առջև փառաբանության երկրպագության մեջ, կասես դու ես իմ Տերը, հետո կգնաս դուրս եկեղեցուց, կգնաս քո աշխարհը, քո կյանքը ու այնտեղ մեղք կգործես։ Իսկ ես հարց եմ տալիս, որը ավելի ծանրակշիռ կլինի Աստծո առջև։ Չէ՞ որ գործողությունները։ Դուք ինչպես կվերաբերվեիք մի մարդու, որը ձեզ խոսեր մի բան, գնար կատարեր մի ուրիշ բան։ Նույն ձևով Աստված կվերաբերվի ձեզ, այդպես կնայի ձեզ։ Դրա համար ես հիմա առաջարկում եմ քեզ, կանգնիր Աստծո առջև։ Այսօր ընդունիր այն նորնա, որ պիտի քո կյանքից վերջանա մեղքը վերջնականորեն։ Ցանկացած մեղք գործելով հիշիր, որ դու Աստծուն հայտարարում ես, Աստծուն ասում ես. հեռացիր իմ կյանքից։ Մեղք գործելով դու Աստծուն ասում ես ինձ մի նայիր, մեղք գործելով դու Աստծուն ասում ես, որ դու մեղքի ծառա ես, ոչ թե Աստծո ծառա ես։ Մեղք գործելով դու Աստծուն ասում ես պատժիր ինձ։ Ես անարգում եմ քո կատարած զոհը։ Իհարկե ես չեմ ուզում, որ որևէ մեկը այսպիսի դավանանքներ ունենա իր կյանքում։ Եկեք փակենք մեր աչքերը, ուշադրություն մի դարձրեք ոչ մի տեղ։ Սա մի կարևոր պահ թող լինի քո կյանքում, որ սրանից հետո մեղքը վերջնականորեն արմատախիլ արված ու ջնջված լինի քո կյանքում, որ երբեք դու մեղքի կողմը չնայես։